Շատ սիրելի վերհառնող ժողովուրդ, իմ շատ համբուրելի ժողովուրդ, առաջին իսկ պահին ուզում եմ, որ մեր զգացումները, խոնարհումը թե դեպի երկինք ուղված լինեն մեր հերոս տղաներին, մեր նահատակ զավակներին ու եղբայրներին ու հայրերին, և թե երկրի վրա մեր ընտանիքներին, մեր ծնողներին, մեր հայրենիքի հայրերին և մայրերին։ Մեր խնդրանքն է թե երկնքին և թե երկրին առաջնորդելու մեր այս կյանքը, շարժումը դեպի հաղթական ավարտ։ Եվ խնդրում եմ խոնարհումով ողջունել այստեղ ներկա գտնվող մեր շատ սիրելի նահատակ հերոս զավակների ընտանիքներին և ծնողներին, մեր հայրենիքի հայրերին և մայրերին։ Արդեն գրեթե երկու շաբաթից ավելի է, երբ մենք Տավուշն անուն հայրենիքի, իսկ ժողովրդի կողմից սրբազան պայքար անվանված շարժումը հետևողականորեն համբերատար հստակ օրակարգով, վստահ ուղեգծով ընթանում է դեպի բաղձալի ճշմարտության հաղթանակը, որը սարերի հետևում չէ, և դեռ ավելին, շատ, շատ մոտ է։ Վերստին ցանկանում եմ հիշեցնել և վերահաստատել, որ մենք պայքարի ենք դուրս եկել ներհանրային լայն հաշտության օրակարգով, պայքարելով ստի և կեղծիքի, ատելության և թշնամության դեմ, հանուն ճշմարտության, հաշտության և սիրո, այսինքն իր ողջ էությամբ այս շարժումը արժեքային և քաղաքակրթական փոփոխության մասին է։ Մենք պարզապես ապրելու և պետություն կառուցելու այլընտրանք չունենք։ Այս վերջին երկու շաբաթները ցույց տվեցին, որ մեր ազգը ապրում է փոփոխությունների մեծ ակնկալիքով և սպասումով, նոր արթնացած հույսերով, աչքերից ճառագող լույսերով, որը մեր ներքին և արտաքին թշնամիները կարծում էին, թե սպանել են վերջնականապես։ Մենք հրապարակներում, փողոցներում, կրթական և գիտական մշակութային կենտրոններում ականատեսը եղանք այն մեծ սիրո ալիքին, որը վկայում է, որ մեր ժողովուրդը իր մեծով ու փոքրով ընդունել է այս շարժման օրակարգը և պատասխանատու մասնակցությամբ ցանկանում է փոխել այն դառն իրականությունը, որը ոչ թե իր ստեղծածն է, այլ արհեստական կերպով պարտադրվել է մեզ որպես չակերտավոր անխուսափելի իրականություն։ Փորձելով այն դարձնել հուսահատության, անզորության, անելանելիության, անճարակության, վախերի, անօգնականության մշակույթ և վարքագիծ։ Այս օրերը փաստեցին, և դուք այժմ իսկ փաստում եք, որ մերժել եք
եւ պատրել եք այդ ամենը պատրաստ անտեղի տալի պայքարի հակառակ բոլոր դժվարությունների եւ դժբախտությունների Սա մեր մարած շարժումն է Այս հրապարակը մարած շարժման մասին է խոսում Ճիշտ եմ ասում Ասում այո Եվ դեռ հազարավորներ գալիս են միանալու մեզ Վստահաբար մեր այս աղետի հետևանքով շատերը վերապահումով այսօր չեն կարողացել այստեղ գտնվել Այդուհանդերձ այս հրապարակը վկայում է որ այս շարժումը ոչ թե մարելը այլ ավելի բյուրեղացել նպատակային դարձել եւ անկասկած հասնելու է մեր ողջ ժողովրդի Երազների ու իղձերի իրականացմանը։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յանալիքին։